Բաշխում դատարան ինչ հիմնական դիրքորոշումը զարգացրելիս ես ցանկանում եմ առանձնագրում կատարել, որը կարծում եմ անհետքերի փաստ է։ Իսկ զգանը ես նախաքննության սկզբնական փուլից կալանավորվել եմ եւ այժմ հանրային մեղադրողը կրկին կալանավորման միջնորդությունը ներկայացնում ընդհանրապես մի պատճառաբանություն։ Ոչ թե այն պատճառաբանության, որը ներկայացնում հանրային մեղադրողը, այլ ըստ իր միայն մեկ պատճառաբանություն կա։ Սա նրա համար, որ ես պարզապես հանդիսանում եմ Էրիկ Ալեքսանդրովիչ։ Իմ նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը եւ ամենախիստ տեսակի խախտումը ի սկզբանե հանդրությամբ եւ այժմ նման դիրքորոշում արտերում միակ նպատակը պայմանավորված է բացառապես իմ անձով։ Դա առաջին։ Սա նույն այն իրավիճակն է, որ ասում են, ես հասկանում եմ, ինչու՞ն եմ այսպես ասած մեղադրվում, բայց ինչի համար եմ մեղադրվում, այդ դրա վերադրել որևէ հասկացություն չկա։ Սա նույն իրավիճակն է։ Ես հասկանում եմ մեծ հաշվով, թե ես ինչի համար եմ կալանավորվում կամ նման դիրքորոշումը կարող ենք ընդդրության վերաբերյալ ներկայացնում, բայց միևնույն ժամանակ չեմ էլ հասկանում, թե ինչու է համապատասխան այդ միջնորդությունը ներկայացվում։ Ինչ վերաբերում է հանրային մեղադրողի դիրքորոշմանը, ուրեմն հանրային մեղադրողը ըստ էության ընդունեց այն փաստը, որ մեղադրական եզրակացությունը հաստատելու մասին որոշման մեջ, ըստ էության դատախազական համակարգը, որը միասնական համակարգ է, ըստ դատախազության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի ունեցել է դիրքորոշում, որ իմ նկատմամբ ընդրված երկու ավելի նվազ տեսակի խափանամիջոցները իզոլում են ապահովել իմ պատճաշվարկեգիծը։ Այն, որ իզոլում են ապահովել իմ պատճաշվարկեգիծը, միանշանակ տվյալ հարցի շրջանակներում դիրքորոշում այնպես է, որ դրանք կիրառված են հիմնավոր։ Ներկա պահին հանրային մեղադրողը ասում է, որ արկա է դիրքորոշման փոփոխություն եւ պարզ տրամաբանությունը եւ առհասարակ իրավական ողջամիտությունը պահանջում է, որ դիրքորոշման փոփոխության պարագայում պետք է դրվեն ողջամիտ պատճառաբանություններ, որոնք կփոխեն գործում արկա փաստական տվյալներից։ Դրան պարագայում պետք է արձանագրել, որ որևէ նոր էական հանգամանք ավելի նվազ տեսակի խափանամիջոց միջոցներ իմ նկատմամբ կիրառելուց հետո արկա պայմաններում ավելի քիչ տեսակի խափանամիջոց կանան կիրառելու միջնորդության հիմքում որևէ կերպ դրված չէ։ Օրենսդիրը քրեական դատավարության օրենսդիրքի 121-րդ թողարկումի առաջին մասում, երբ որ նշվում է, որ կալանքից ազատված անձը չի կարող կրկին կալանավորվել նույն մեղադրանքով, եթե արդեն չեն նոր էական հանգամանքներ, միանշանակ դա դատավարագետների տեսությունում հարկավեց մասի, գերակշռող մասի վերլուծությունը այն է, որ այդ նոր էական հանգամանքները միանշանակ պետք է վերաբերվեն ավելի նվազ տեսակի խափանման միջոց կիրառելուց հետո խափանման միջոցի ընտրված պայմանների խախտման վերաբերյալ։ Այսինքն պետք է ընդունենք, որ արկա օբյեկտիվ իրականությունում գույություն ունեցող այն փաստը, որ երբ դեռևս 2022 թվականի դեկտեմբերի վերջերը չեմ սխալվում, իմ նկատմամբ ընտրվել է երկու տեսակի նվազ տեսակի խափանամիջոցներ, եւ այդ խափանամիջոցների ընտրությունից հետո որևէ կերպ իմ կողմից խափանամիջոցի պայմանները չեն խախտվում։ Տեսեք, քրեական դատավարության տեսությունից հայտնի է, որ բացակայելու արգելք կա, որպես խափանամիջոցի տեսակ, կոչված է ապահովելու բացառապես անձի պատճաշվարկեգիծը վարորդ իրականացնող մարմին ներկայանալու պարտականության հարցի շրջանակներում։ Եվ վերջերս նաև վճռապետ դատարանը իրավական դիրքորոշումը հայտնել այդ խափանամիջոցի տեսակի շրջանակներում, որ այո, հենց բացակայելու արգելքը իսկ նախորդ խմբագրության քրեական դատավարության օրենքի ստորագրություն չի առնելու մասին խափանամիջոցը կիրառվում է բացառապես անձի վարորդ իրականացնող մարմին պատճաշ ներկայանալու պարտավորվածության տեսակ։ Այլ քրեական դատավարության օրենսդրությունը նախատեսված հիմքերի չզոհացմանը վերջինս չի կարող ծավալել։ Հիմնական խոչընդոտը նոր հանցանք կատարել։ Այսինքն ընդհանրապես մի հիմք, դա փախուստի դիմելու։ Անդրադառնամ հենց կոնկրետ իսկ բանը այդ տեսակի։ Ըստ էության ընդունում ենք իրավիճակ, որ նկատմամբ բացակայելու արգելքի խափանամիջոցի կիրառումից հետո այդ պահանջը որպես այդպիսի օրենսդրի կողմից նախատեսված ապահովել։ Ես մեկ ամիս գտնվում եմ ազատության մեջ եւ նաեւ սույն քրական գործով, եթե չեմ սխալվում, մոտավորապես արդեն 4 դատական ինստիտուտ եմ ունեցել,
Ես պատճառ շնորհով ներգրավել եմ դասական դիստերին եւ դրսեւորել եմ բացառապես օրինագրելի եւ պատճառ չվախելից։ Այսինքն չեմ կատարել այնպիսի գործողություններ, որոնք ուղված կլինեին որ բարոյական իրականացնող մարմնի տեսադաշտից դուրս գտնվելու։ Հակնվել քննությունից որպես այդպիսի եզրույթը քրեական դատավարության օրենսդրությունը դրա բնորոշումը չի բացահայտում։ Թե ինչ է նշանակում քննությունից հակնվել։ Շնորհակալություն։ Ես մեկ անգամ կընդունեմ պատվերժային դատարան, որ թարգմանել քննությունից եզրույթը քրեական դատավարության օրենսդրությամբ նախատեսված չի։ Այսինքն չկա բացահայտված բնորոշում այն մասին, թե ինչ է նշանակում քննությունից թարգմանել։ Սակայն քրեական դատավարության տեսությունում այդ հարցի բացահայտումը որպես այդպիսի տրված է, եւ քննությունից թարգմանել պետք է հասկանա դիտավորյալ պատողական այնպիսի գործողություններ, որոնք ուղղված են հարկերականացնող մարմնի տեսադաշտից դուրս գտնվելու։ Այլ կերպ ասած, հարկերականացնող մարմնի կողմից չեն կարելու։ Պետք է ընդունենք հարգելի դատարան այն փաստը, որ մեկ ամիս ես գտնվելով ազատության մեջ կրկնում եմ, որևէ դիտավորյալ գործողություններ չեմ կատարել, որոնք ուղղված կլինեին փախստի կամ այնպիսի գործողություններ, որոնք գոնե նվազագույն դիտում հարկերականացնող մարմնի համար ես կլինեի չնկատելից։ Եվ դրանով ես պայմանավորված բարոյականացնող մարմնի պահանջները չկատարող հանց։ Դա առաջինը։ Երկրորդը։ Մյուս ավելի նվազ տեսակի խափանի միջոցը, որը իմ նկատմամբ նույնպես ընդունված է, դա գրավը։ Գրավը որպես այդպիսի, մենք բոլորս գիտենք գրական դատավարությունից, որ հանդիսանում է այն յուրատեսակ գործարքը մեղադրանի և պետության միջև այն մասին, որ մեղադրանը տալով որոշակի երաշխի բույկային տեսքով, կլինի դե դրամական միջոց կամ այլ բույկային տեսակ, դրանով իսկ ապահովելով եւ այսպես ասած երաշխավորելով պետությանը, որ ինքը ազատության մեջ գտնվելու պարագայում կդրսևորի բացառապես հավասարակշռված վարկումից։ Տվյալ պարագայում վճռապետ դատարանը ինք կողմից քիչ առաջ նշված որոշմամբ նույնպես անհրաժեշտ գրավի որպես ապահովման միջոցի տեսակին նշել է, որ գրավը այն ապահովման միջոցի տեսակն է, որը կոչված է նաեւ ապահովելու և այսպես ասած չեզոքացնելու դատավարության մասնակիցների վրա ազդեցություն գործադրելու հավանական ոչ իրավիճակ գործողություն։ Դրանով ես ինչ եմ ուզում ասել, պատվարժան դատարան, որ տվյալ պարագայի նկատմամբ այս երկրորդ տեսակի խափանման միջոցի կիրառման պայմաններում ես այդ բոլոր մտավախությունները պետության համար նույնպես փառատել եմ։ Այսինքն ես կրկին մնալով ազատության մեջ մեկ ամիս, որևէ դատավարության մասնակցի վրա ազդեցություն չեմ գործադրել։ Եվ որևէ այլ կերպ քննության համար խոչընդոտներ, այդ թվում արհեստական, չեմ ստեղծել։ Եթե այդպիսի գործողություններ ես կատարած լինեի, ապա պարզ տրամաբանությունը հուշում է, որ հարկարժան հանդեր մեղադրողը դրան հանդեպանքների վերաբերյալ կներկայացներ գաղափարիչ փաստեր և դրանց հիման վրա համապատասխան փաստաթղթեր։ Այսինքն տվյալ պարագայում պատվորժան դատարանը, մենք ունենք հետևյալ իրավիճակ։ Մի նժարի վրա դատարանը պետք է դնի արդեն իսկ օբյեկտիվ իրականությունում գործում ունեցող այն փաստը, որ ես ազատության մեջ մեկ ամիս գտնվելու պայմաններում որևէ ոչ իրավիճակ գործողություն չեմ կատարել, մյուս նժարի վրա դատարանը պետք է դնի հանրային մեղադրողի այն, այսպես ասած, մտավախությունները, որոնք ունեն բացառապես ենթադրության համապատասխան հատկանիշներ։ Այսինքն տվյալ պարագայում ինչին պետք է նախապատվությունը տրվի, արդեն իսկ օբյեկտիվ իրականությունում գոյություն ունեցող փաստին ոչ իրավաչափ գործողությունների չկատարման վերաբերյալ, թե ոչ իրավաչափ գործողությունների կատարման ենթադրաբար հավանականության մասին։ Ողջամիտ տրամաբանությունը հուշում է, որ քննակերպաբար նախապատվությունը պետք է տրվի արդեն օբյեկտիվ իրականությունում գույություն ունեցող փաստերի,
Այն որ ես որևէ ոչ իրավաչափ գործողություն չեմ կատարել։ Ավելին ձեզ ասեմ։ Եթե մենք ուսումնասիրենք իմ նկատմամբ ի սկզբանե խափանման միջոց կանանք իրավելու որոշումը, այնուհետև կանանքի ժամկետը երկարացնելու վերաբերյալ քիչ ներկայացված միջնորդության մերժումը, ապա կնկատեմ, որ ի սկզբանե առաջնահերթանի դատարանը երբ որ տվել է կանոնավորման որոշում եւ արձանագրել քննության խոչընդոտելու հիմքի գոյությունը, ինչ է նշել։ Նշել է, որ ես ոչ թե ընդհանրական ձևով կարող եմ հայցում գործադրել դատավարության մասնակցությունը վրա։ Խոսքը գրում հարցակնված եւ հետագայում ենթադրվելի հարցակնված կանոնի վրա։ Այս շատ հստակ նշել է, որ դատարանը ունի մտավախություն, որը իր Ալեքսանդրը մնալով ազատության մեջ միգուցե ազդեցություն գործադրի այն անձանց վրա, որոնց հետ վերջինս փող կապակցված է, եւ սույն քրական գործի շրջանակներում միգուցե եւ արձակում է դրա կարգավի չեփո։ Խոսքը գրում է բացառապես իմ գործընկեր Ջիդայի Ղարագյուզյանի մասին եւ Բիանդա Բրսոյանի մասին։ Այսինքն դատարան ի սկզբանե քննությանը խոչընդոտելու հավանականությունը տեսել է բացառապես այդ երկու վկաների համատեքստում։ Ոչ մյուս վկաների։ Ինչ տեղի ունեցավ հետագայում։ Երբ որ համապատասխան անձի հարցակնվեցին եւ կալանքը երկարացելու վերաբերյալ քննիչը ներկայացրեց կրկին միջնորդություն, դատարանը մերժեց այդ միջնորդությունը այն պատճառաբանությամբ, որ քննությանը խոչընդոտելու հիմքը, որը նախկինում պետությունը տեսել էր եւ գնահատել էր բարձր այդ երկու անձի չհարցակնված լինելու պայմաններում եւ նրանց վրա ազդեցություն գործադրելու պայմաններում, այլևս նվազել հաշվառումը այն հանգամանքը, որ դիվանացի հարցակնվել է։ Եվ դատարանը այդ դիտորոշումը ողջամիտ այնքան, որքանով եվրոպական դատարանի որոշումը վկայում է հենց դրա մասին, որ քննությանը խոչընդոտելու հիմքը ուզեն թե չուզեն որոշակի ժամանակ անց հարցակնված առավել եւս առանցքային նշանակություն ունեցող տվյալ մեղադրյալի առումով վկաների հանգամանքը վկայում է հենց քննության խոչընդոտելու հիմքի նվազման մասին։ Այսինքն դատավարության այլ մասնակիցների մասին, որոնք նաև դատակոչված են սույն քրական գործով որպես վկա, ոչ քնիչն է տեսել նրանց վրա ազդեցություն գործադրելու հավանականությունը։ Նույնիսկ քնիչը չի տեսել։ Ոչ մի դատական բանույթում իմ կառավարման հարցը քննարկվող դատարան է։ Իսկ դիտեք ինչու՞ մյուս դատավարության մասնակիցների հետ ապաց այդ մտավախությունը պետությունը իդեմս դատախազության եւ քննչական դեպարտամենտի եւ դատարանների չեն տեսել։ Որովհետեւ այլ անձի, որոնք որ հարցը քննել են սույն քրական գործով որպես վկա, իմ հետ կապված որևէ տեղեկատվություն չեն հայտնել։ Առավել եւս իմ նկատմամբ մեղադրական բնույթի որևէ ցուցում չեն տալիս։ Ես նրանց հետ որպես այդպիսի առնչություն առհասարակ չեմ ունեցել։ Այս հրանով պայմանավորված այն տրամաբանությունը, որ նրանց վրա ազդեցություն գործադրելու հավանականությունը պետությունը, ելեմ ասում, իդեմս թե քննիչի, թե դատարանների պարզապես չի տեսել։ Այդ հանրային մեղադրողը քիչ առաջ նշեց, որ ինքը այս պահին փոխում է իր դիրքորոշումը խափանման միջոցի փոփոխման վերաբերյալ, որովհետև արդա իրադրության փոփոխում։ Իրադրության փոփոխում չկա։ Գիտեք ինչ եմ ասում, որ չկա։ Որովհետև որպես իրադրության փոփոխում հանրային մեղադրողը ներկայացնում այն հանգամանքը, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Էրիկ Ալճանյանը մոտ 20 օր հետևողական է եղել միջնորդություն ներկայացնելու եւ իր անձավոր, այսպես ասած, ընդհանրել անձավոր նպատակին հասնելու համար, սա իրադրության փոփոխություն չի։ Այս հանգամանքը, որը որ նշում է դատարանը որպես իրադրության փոփոխություն, եղել է քննության ամենասկզբնական փուլում մեղադրանքի ձևակերպման մեջ։ Բնականաբար եղել է նաև իմ նկատմամբ ընդրանքային խափանման միջոց կիրառելու ժամանակ, եւ եղել է նաև այն ժամանակ, երբ որ արձանագրել են մեղադրական եզրակացություն հաստատելու մասին որոշման մեջ այն հանգամանքը, որ խափանման միջոցը փոփոխելու հիմքեր չկա։ Այսինքն սա իրադրության փոփոխություն չի։ Ալեքսանդրյան, դատարանը ընդհատում ձեզ ինչի համար, որովհետև ըստ մեղադրողի ոչ թե իրադրության փոփոխությունը վերաբերում է ծեր կողմից 20 որոշակի փոփոխությունները իրականացնել, այլ դատավարական իրադրության փոփոխություն ասելով նկատում ունի, որ ոչ թե ծերության կնկնավոր բաժնի դատարան։
իսկ հաստերին ասին արտանապուները որպես իրավիճան փոփոխություն չներկայացրեց դատախազի կողմից։ Չներկայացրեց, բոլորն են։ Երկու բան։ Մի բան ասում, որ դերերս մամին է փոխվել, ասում են դատավարական իրավիճան փոփոխություն նշելով, հենց կամ է դատում, իսկ հաստերի մասին վերակցություններ հայտնելը որպես դատավարական իրավիճան փոփոխություն չներկայացրեց։ Այս հանգամանքը ինչի համար բացվում, որովհետև այսպես ասած հաստերի կամ ներկայացածի աղավաղում թե չունենա։ Այդ հետո ձայնագրառումը լսեք, դատանը որքանով որ հաստացել ուղղել է, դատավարական իրավիճան փոփոխություն ասելով նկատում ենք, որ այլևս վարակիականացած նորմալների դատարանն է, նախկինում տեղի ունեցած իրադարձությունների դատանի համար չեն կարող կանխորոշում լինել, իսկ հաստերի մասին նշումը ընդհանրապես ցանկանում է ասել, թե ինչի համար է ժամանակին կապամիջոցը կանանք իրարկի միջնորդություն է ներկայացրել։ Շատ այս համատեքստում ձեր հակադարձությունները արեք։ Ավելի վատ պատվաշան ձեր։ Հարցի նա չունի ժամանակի պատաշացը։ Հասկացել եք, թե ինչ որ ադամակերում այդ ճիշտ է կանացի։ Հասկացել եք, միսի ներքով, որ ձեր անդունել է համար ձեր նկատառումը, ես կտրկում ավելի վատ։ Գիտեք ինչու, որովհետև դեպիալ պարագայը ինչ է նշանակում։ Իմ ազատության իրավունքի, այսպես ասած, սահմանափակման հարցը կարող է որոշվել դատավարական իրադրության, այսպես ոչ թե փաստական իրադրության, այլ դատավարական իրադրության փոփոխմամբ։ Այսինքն այն, որ ֆորմալ առումով վարորդ իրականացնող մարմինը փոխվել, դրանից կարող է որոշվել կանխորոշիչ և էական ձևով իմ ազատության սահմանափակման հարցը։ Սա պատվաշան դատարան, ոչ այլ ինչ է, կամ իմ ազատության… Այդպես չի համարում։ Ներեցեք, ես էլ եմ դից ներեցեք, սա ոչ այլ ինչ է։ Նա նախընտրություն է։ Ասում եմ, վարորդ իրականացնող մարմին է, դատավարական։ Վարորդ իրականացնող մարմին։ Սա ոչ այլ ինչ է, պատվաշան դատարան, ինչ իմ ազատության իրավունքի նկատմամբ ինքնանպատակ վերաբերմունքի դրսևորումը։ Ես մի անգամ չի, որ եթե դա ավելի տասը դեմ, որ ազատության իրավունքը դասերը սպիտակի վրա նպատակված երևույթ չի։ Դա բարձր արժեք ունեցող իրավունք է եւ այդ իրավունքի նկատմամբ պետք է ցուցաբերվի բացառիկ հարգանք։ Իսկ բացառիկ հարգանքի դրսևորումներից մեկը այն է, որ ազատության իրավունքի նկատմամբ չցուցաբերվի ձևական մոտեցում։ Իսկ դրա պարագայում վարորդ իրականացնող մարմնի փոփոխությունը որպես այդպիսի ներկայացնել դատավարական իրադրության փոփոխություն եւ դրանով իսկ պայմանավորել իմ ազատության իրավունքի սահմանափակման հարցը, ես դա դիտակում եմ որպես իմ ազատության իրավունքի նկատմամբ չդրսևորած բացառիկ հարց։ Այդպես պարզապես չի կարող լինել, որովհետեւ ազատության իրավունքը դա արժեք է։ Ինչ վերաբերում նոր հանցանք կատարելու հիմքի։ Հարգանշան դատախազը նշեց, որ նաև ազատության մեջ մնալու պարագայում ես կարող եմ կատարել նաև նոր հանցանք։ Իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ ինձ վերաբերվող առարկի իմ կողմից կատարման հանգամանքը արդեն իսկ հաստատվել է, եւ արդեն իսկ պետությունը իդեմս դատախազությունը ունի մտավախություն իմ կողմից նոր հանցանքի կատարման վերաբերյալ։ Սա ուղղակիորեն չի բխում եւ հարկասում է սահմանափակման նախատեսված անմիջական կախավարածի սկզբունքին։ Ես ազատության մեջ կրկնում եմ գտնվել եմ մեկ ամիս։ Հիմա նույնը կասեմ մայիսի դեպքում։ Ես որևէ ոչ իրավաչափ այն հանանք կատարել եմ թե ոչ։ Բնականաբար ոչ։ Կկրկնեմ այդպիսի փաստ ունենալու պարագայում համեմատողը նաև կներկայացնել դրա վերաբերյալ համապատասխան հաստական տվյալներ։ Ավելի դատարան, որոնի սայտն է, որ սահմանադրական դատարանի 14-ը որոշմամբ ուժով սահմանադրական դատարանը բացահայտել առհասարակ ամենաագրեսիվ, ամենաազգական ազգության իրավունքի նկատմամբ միջամտող ինտենսիվ խախտումնամիջոց կարանքի բովանդակությունը և դրա նշանակությունը, բացահայտելով հետևյալը, որ կարանքը խախտումնամիջոցների ամենախիստ է։
Եվ պետք է ընտրվել բացառապես այն պայմաններում, երբ որ ավելի մեծ տեսակի խախտման միջոցները իզոլ չեն ապահովել բոլոր այն նպատակները, որը կարող է ապահովել բացառապես կարգը։ Սա այն իրավիճակը չի, որ ես կալանքի տակ եմ ներկայ դտվում եւ այս որոշումը ներկայացնելով ես չունեմ, այսպես ասած, հարուստ հաստատ ներկայացնելու տեսանկյունից, որովհետեւ ես կգնեի ժամանակ հանդիպումի ընդհանրապես հաշվառումը որ ուստի դամջանտան բանկի ընդունված։ Երորդ բաժանյան կան ուստի դալիք։ Ոչ։ Սարգիս Բալասերը։ Եվ արդի կապածի ճշտ դասը որ չի ծոցը որը մեր ցանկանքը բաց է մտերը ծոցը դուք։ Դուք կարող եք չեք։ Շարունակ շարունակություն։ Այսինքն արձանագրենք այն հանգամանքը, որ բարձր դատարան ըստ էության արձանագրել է միջոցը մտած ծախսումից եւ Մերի Սարգսյան ընդրուկ ներկայանալ ես ես այո Վարդարի ես Վարդարի ես աշխատակազմից ես չեմ տալ չեմ տալ Ուրկատակ շարունակեմ, այդպես թե դամատած ձեզում ապարտոժան դատրեմ, չէ իմ հարեսավարժություն են ստուլ է տարեց ամինիչը վերակազմակերպել, բայց ընդհանուր մեկ սենց ընդհատումնից չի լինել, էլ ենց։ Որոն ընդես եք, այսինքը բարձր դատարան աստելության արձանագրել է, որի սկզբանը պետությունը պետք է բացառի այդ խախտման միջոցների կիրառման հնարավորությունը, այնուհետև դրանով իսկ պայմանավորված ընտրել ամեն ինտենսիվ բնույթ ունեցած խախտման միջոցի տեսակ։ Հաստորեն պատվորժան դատարան։ Մենք ունենք այն իրաճակը, որ պետությունը իր դեմ ազդարտախազությանը, ինչու՞ չեն այդ դատարանին, տեսել է եւ արձանագրում է ըստեյության, որ ավելի նվազ տեսակի խախտման միջոցի կիրառման պայմաններով ես դրսևորում եմ բացառապես պատճաշվածությունից։ Այսինքն տվյալ պարագայում խախտման միջոցի, այսպես ասած, օրենսդրությամբ նախատեսված նպատակների նվաճմանը, այդ որն անհրաժեշտություն չկա հասնել բացառապես կարգի կիրառման միջոցով։ Որտեղ ըստ էության այդ նպատակների նվաճմանը մենք հենց հիմա բոլորս հասնում ենք ավելի մեծ տեսակի խախտման միջոցի կիրառված պայմաններին։ Հակառակ մեկնաբանության պարագայում եւ հակառակ որոշման պարագայում իմ նկատմամբ ամենախիստ տեսակի խախտման միջոցը կարելի է ընդունել դեպի դատի բացատրել որպես բանիշ։ Եթե օրենսդիրը ասում է եւ նախադեպային որոշումը վկայում է նրա մասին, կարենքը չպետք է ունենա բաժիշտ բնույթ, հենց սրա մասին է ասում։ Երբ որ պետությունը տեսնում է, որ ավելի մեծ տեսակի խախտման միջոցները այդ նպատակների նվաճման համար գործում երաշխիք են, բայց այնուամենայնիվ պետությունը միևնույն ժամանակ տեսի գործողությունը կատարում այն բացառելու, այն չնկատելու եւ ասելական կարանք ընտրելու, հենց դա է խոսում հենց բաժիշտ բնույթի մասին։ Որովհետև չի կարող բարձրապես լինել այնպես, որ մեղադրանը եթե ցուցաբերումը բացառապես օրինակելի եւ հավասարակշռված վարտագից, դրանով իսկ պետությունը հասնելով իր նպատակներին, այնուհետև կալանք կիրառի։ Դա բարձրապես չի բխում անձնական ազատության իրավունքի բուն էությունից։ Քրեական դատավարության օրենսդրությունը նախատեսում է ամենի դատարանի քրեական նորմ։ Ասում եմ, որ խախտման միջոցի տեսակ ամբրելիս հաշվի առնելու մեղադրելի օրինական վարպետից ապահովող և դրա խոչընդոտող հնարավոր հանգամանքը։ Մինչ անդրադառնալը, այսպես ասած, ապահովման հանգամանքներին ես խոսեմ իսկ ընդհանրապես դրա խոչընդոտ։ Որը խոչընդոտող հանգամանքը չկա։ Եվ սա ոչ թե իմ սուբյեկտիվ դատողությունը, այլ անլայն մեղադրողի կողմից հայտնած դիրքորոշման պայմաններում ակնհայտ է, որ խոչընդոտող հանգամանք չկա։ Առկայն ընդհանրմենը ենթադրությունը դատավարության մասնակիցների վրա ազդեցություն գործադրելու տեսակրույց, որին հակակշռող գործոնը ես արդեն ներկայացրեցի։ Գտնվում եմ ազատության մեջ եւ որևէ մի քիչ ազդեցություն չեմ գործադրում։ Ինչ վերաբերում է ապահովող գործոնների, ես առհասարակ ցանկություն չունեմ եւ բայց ստիպված եմ հաշտարնելով, թե ինչպիսի դատավարական կարգավիճակ ունեմ, ներկայացնել եւ որոշակի չափով խոսել նաեւ իմ անձի մասին։ Չնայած ես միշտ այն կարծիքին եմ,
որ մեր յուրական ճյուղից այսպես ասած ծանցի վերաբերյալ դատողություններ եւ կարծիքներ կարող են հայտնել բացառապես մեր ճանաչողները։ Բայց կգտնում եմ հաշվառելով որ Թափանոմիոցի հարցի քննարկման շրջանակում հաշվի առնում նաեւ Եվրոպելանձը ստիպված եմ այն ներկայացնել որոշակի չափով։ Ես 2017 թվականից աշխատում եմ որպես փաստաբան։ Իմ ողջ մասնագիտական գործունեության ընթացքում ես որևէ ոչ իրավաճակ գործողություն չեմ կատարել։ Եվ առհասարակ իմ համար փաստաբանությունը դա առաքելություն է։ Աստվածաշնչի մեջ գրված է, որ անձը ես աշխատ գալիս առած ոչինչի, բայց կոնկրետ առաքելության։ Իմ առաքելությունը իրավապաշտպան գործունեությունն է։ Իմ առաքելությունը դա բերված ճակատագրերը վերանալու։ Որին ես բազմաթիվ անգամներ շատ քերական գործերով աշխատելով որպես փաստաբան կարողացել եմ դրան հասնել։ Ես մեկ անգամ արդեն 50 դատական ministeri դարձում նշել եմ, որ իմ այսպես ասած համեստ փորձը ինձ թույլ է տալիս ասել, որ ես Հայաստանի Հանրապետությունում ձեռագիր ունեցող փաստաբան։ Խոսքերս խնդրում եմ չդիտարկել որպես ինքնակովված, եթե դրա կարիքը որևէ կերպ չունեմ։ Բայց դեպի բանակային իմ ազատության իրավունքի սահմանափակման հարցին շրջանակներում ես ցանկանում եմ որպեսզի դատարանը նաև կարևոր նշանակություն տա այս հանգամանքին։ Ես ներկայանում եմ շարունակելով աշխատել որպես փաստաբան ու առողջություն ունեմ մոտավորապես 50 հազար քրեական գործ։ Եվ ինչպես ես ունեմ պարտավորություն ներկայանալ այս դատական ministeri դահլիճ ցույց քրեական գործով եւ դրսեւորել համապատասխան պատճաշ վարկագիծ, նույն կերպ ես ունեմ պարտավորություն նաեւ վստահորդների նկատմամբ։ Նրանց պաշտպանելու եւ նրանց իրավունքներն ու օրինական շահերը ամեն գնով օրենքով չարգելված միջոցներով պաշտպանելու եւ ներկայացնելու։ Տվյալ պարագայում պատվարժան դատարան իմ խափանման միջոցի նման ինտենսիվ եւ ագրեսիվ բնույթի իրավունքը նաեւ խախտելու է իմ որպես փաստաբանի գործունեությունը, որը միևնույն ժամանակ վերաբերվում է հենց այն քաղաքացիների օրինական շահերին, որոնք ես տարբեր մարմիններում իրավապահ եւ դատական ակցիաներում բարձրապես ներկայացնում եմ։ Փաստը եւ պետք է ընդունել, որ ես Հայաստանի Հանրապետությունում այն փաստաբաններից եմ, որոնց գայում ունեցած քրեական գործերով բազմաթիվ մասնակցություններ եմ ունեցել եւ ունեցել եմ հաջողություններ։ Ես ցանկանում եմ անունները համապատասխան ընդերցել, կարծում եմ բոլորը գիտեն, թե որ քրեական գործերով եմ ես աշխատել եւ ներկայումս աշխատում որպես պաշտպան եւ ինչպեսի հաջողություններ եմ գրանցել։ Դա մեկին կարա դուր գա, մեկին կարա դուր չգա, դա նորմալ է։ Բայց փաստը, որ այդ հաջողությունները ես գրանցել եմ, եւ փաստը, որ դա ես վաստակել եմ։ Տվյալ պարագայում պատվարժան դատարան ճիշտ է բոլորը հավասար են օրենքի առջև, նամանավանդ երբ որ գնում եմ մեղադրելի դատավարական կարգավիճակին, բայց կարծում եմ շատ կարևոր հանգամանք է եւ հակակշռող գործունեություն չէ, ին տվյալ պարագայով մեղադրելի անձը փաստաբան լինելու հանգամանքի շրջանակներ։ Ես որպես փաստաբան բազմաթիվ եմ եղել այն դեպքերը, որ իմ մեղադրելի նկատմամբ այլ ընդրանքային խախտման միջոցներ եմ կիրառել, եւ ես բոլոր միջոցներով ասել եմ հանգած որևէ ոչ իրավաճակ գործողություն չկատարեք, որպես որիսի այսպես ասած իմ աշխատանքը ջուրը չընկնի։ Այսինքն որպեսզի հետագայում ստիպված չլինենք խախտման միջոցի պայմանի խախտում փաստ արձանագրելու եւ հետ վերադառնալ քրեական հիմնական։ Դրան պարագայում, եթե ես նման վարկեգից եմ դրսևորել իմ պաշտպանյալների հարցի տեսանկյունից, արդյոք որևէ մեկը մտածում է, որ իմ նկատմամբ ընդգրված ավելի նպաստ տեսակի խախտման միջոցների պայմանները ես կարող եմ խախտել։ Այն դեպքում, եթե դրա վրա հասնող հետևանքների մասին ինձ ասել է, որևէ մեկը չի կարող պատերազմել, միգուցե իմ պաշտպանյալը չհասկանա, ում ես դա ասում եմ, լիարժեք չհասկանա, բայց ես ո՞վ հասկանա։ Եթե չհասկանա, պատվարժան դատարան 4 դատական ministr-ը տեղի ունեցել, մի օրից մի օր չի ներկայանա դատական ministr-ը, չէ՞, կամ միջոցներ կձեռնարկեի այլ ձեր ներկայացումը, չեմ կարող։
Որը դատավորության մասնակիցի եմ ես, որը առնչություն չեմ ունեցել, դրա նպատակն էլ չունեմ, չեմ էլ ճանաչում։ Ինչպես պետք է նրանց վրա համապատասխան ավելություն գործադրեմ, կամ հարցը հիմնական ինչու պետք է գործադրեմ։ Եթե իմ դեմ որևէ մեղադրական բնույթի ցուցում չեն տալի, որն է տրամաբանությունը, ես նրանց վրա ազդեցություն գործադրեմ, ասեմ եկեք այլ ավելի ոչ մեղադրական բնույթի ցուցում տվեք։ Դրա նպատակը պարզապես չկա։ Հանրային մեղադրողը նաև որպես հիմնավորում վկայակոչեց եվրոպական դատարան որոշումը Ղազանդյան ընդդեմ Հայաստանի որոշումը։ Արհասարակ, վճռապետ դատարանի և եվրոպական դատարանի համապատասխան որոշումները որպես իրավական փաստաթղթ կարող են վկայակոչվել բացառապես, եթե խոսքը դնում են նույնը նման փաստական հանգամանքների մասին։ Դատարանի մեկնաբանությունները կամ դիրքորոշումը, որը արտահայտված այդ որոշումներին, վերաբերվում է հենց նաև նույնը նմանության տեսանկյունից այն գործին, որի շրջանակներում այդ համապատասխան որոշումը վկայակոչվում է։ Այդ որոշման բովանդակությունը, եթե մենք ուսումնասիրենք, պարոն Գևորգյանը չնայած որոշակի չափով բացահայտեց, խոսքը գնում է այդտեղ քննիչի մասին, ում նկատմամբ եվրոպական դատարանը տեսել է քննությանը խոչընդոտելու հիմքի ապահովությունը, պայմանավորված այն համագումանքով, որ վերջինս քննիչը աշխատել և դրանով պայմանավորված միգուցե ազդեցություն գործադրի իր, այսպես ասած, ենթակայությամբ ավելի կամ ստորադասության պայմաններում աշխատելիցների նկատմամբ։ Այսինքն դրան բարոգամ եվրոպական դատարանը կարևորել է հիմքի համատեքստում անձից բաղեցրած նախկինում պաշտոնը։ Ես պաշտոնը տալ անձ չեմ։ Դրան դեպքում խուսք չի կարող գա իմ կողմից քննությանը, այսպես ասած, մասնակցող անձանց վրա անօրինական ազդեցություն գործադրելու առումով այս որոշման համատեքստում։ Պարզապես չի կարող։ Ինչ վերաբերում այն հանգամանքին, որ ես Ուկրաինայի քաղաքացի եմ եւ ունեմ սոցիալական կապեր այդ պետության հետ։ Սա մի շատ այլ հետաքրքիր հանգամանք է։ Այո, ես Ուկրաինայի քաղաքացի եմ, բայց սոցիալական բազմաթերացել այդ առումով 31 ժամը մենք տեղում ենք հաշվել այդ բազմաթերը, որ 17-ա, բայց ընդունել նաեւ 17 անգամ։ Այսինքն, ստացվում է, որ մարդը իր ամբողջ կյանքում չպետք է առասարակ սահման հատի, ենթադրելով և ակնկալելով, որ միգուցե հետագայում ինքը ստիպած է լինելու հայտնել մեղադրյալի առումին և միգուցե դա իր վնասի հետ կարող է ընդառնալ։ Դո հիմա եթե նույնիսկ ես ուզենամ սահմանը հատել, ախր բոլորը գիտեն, որ ես այդ սահմանը հատելու դեյուրը հնարավորությունը չունեմ, որտեղ բացակայելու արգելքը և գրավ խախտման միջոցի տեսակը միևնույն ժամանակ պարտավորեցնում է վարորդ իրականացնող մարմին ուղղակի համապատասխան ոստիկանության ստորաբաժանում ՍԵԿ համակարգում սահմանապակում դնելու համար։ Այսինքն ես այս պահին նույնիսկ ուզենամ սահմանը հատել, պարզապես չեմ կարող։ Ես կարծում եմ ՊԱՊԺ-ն դատարան, որ իմ նկատմամբ նվազ տեսակի խախտման միջոցների կիրառումը նախաթեմության դերևս փուլում, գործուն երաշխիքեր իմ պատշաճարտիկի ծախողելու համար, և դա փաստ է, իսկ փաստը հիմնավորում է նրանի ու մինչ այս պահը, դրան հակառակը հիմնավորող և վերադրող փաստաթղթերը բացարձակապես դատախազությունը չի ներկայացրել։ Ես խնդրում եմ դատախազի կողմից ներկայացրած դիրքորոշումը, այսպես ասած, համարել ոչ ընդունելի և իմ նկատմամբ ընտրված երկու նպաստ տեսակի խախտման միջոցներ, թողնել այսքան։